Մենք գիշերը վերադարձանք Մոսկվայից, որտեղ աշխատանքային այցով էի գտնվում և ուզում եմ ասել, որ արդյունավետ այց ունեցանք և կարող ենք արձանագրել, որ հայ-ռուսական հարաբերությունները զարգանում են դինամիկ և լավ տեմպերով, շատ ավելի լավ տեմպերով, քան ընդունված է կանխատեսել հայկական և ոչ միայն հայկական մամուլում, մենք կարող ենք արձանագրել, որ մեր հարաբերություններում պրոբլեմներ չկան և անհրաժեշտ է աշխատել, որպեսզի այն պոտենցիալը, տնտեսական պոտենցիալը, որ մենք ունենք, լիարժեք իրականացվի, իհարկե այցի արդյունքներով մենք բազմաթիվ նախարարությունների, նախարարների հետ զրույցներ կունենանք և կլինեն կոնկրետ հանձնարարականներ, այս պահին ես ուզում եմ ընդհանրապես արձանագրել, որ կառավարությունը պետք է և առընթեր մարմինները պետք է լրջորեն աշխատեն, որպեսզի մենք կարողանանք մրգի և բարնջարեղենի արտահանման ողջ պոտենցիալը լիարժեք օգտագործել, որովհետև ըստ էության Ռուսաստանի շուկան դրա կարիքը ունի և նաև Ռուսաստանում հույս ունեն, որ մենք լիարժեք մատակարարումները կարողանանք իրականացնել և հույս ունեմ, որ նաև որոշ կառուցվածքային փոփոխությունները, որոնք կապված են օրենսդրության հետ, որևէ նեգատիվ ազդեցություն չեն ունենա, մասնավորապես սննդի անվտանգության տեսչությունում տեղի ունեցող փոփոխություններ, այսինքն օրենսդրությունից բխող փոփոխությունները կառուցվածքային և կարգավիճակային որևէ նեգատիվ ազդեցություն չեն ունենա այս գործընթացի վրա։